Հիմա նայ, կարո։ Ահա գիմբան փոխվեց։ Ես դա օգնեցի, որ դու ամես, երբեք չմորը։ Մաղարիչը Բարսեղյանին։ Խոր ծերություն մեղր բեր։ Մեղր բեր։ Եղեք նացորի։ Կիչեցնես քո մտածելակերպը քո մասին, դու թույն երկիչ չես դեռ, բայց կարաս դառնաս, ունես պոտենցիալը ու ամեն ինչ ընդդիր կլինի, եթե չէ ստիպված եմ ես դա անելու, ինքնագնահատականդ մի քիչ չասելու, եթե մի քիչ պետք չի, նորմալը ես կփորձեմ կարճանից չհասնի, պետք չի, ես ասում եմ այո, մերսի շատ։